Հայաստանի Հանրապետության պետական զինանշանը չի համապատասխանում գերբագիտության օրենքներին։ Համոզված է գերբի վրա փոփոխություններ անելու նպատակով Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության հրամանագրով ստեղծված մասնագիտական հանձնաժողովի անդամ, նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյանը։ Նրա տվյալներով միջև տարեվերջ պատրաստ կլինի պետական զինանշանի նոր տարբերակը։ Առյուծի բերանը պետք է բաց լինի, լեզուն պետք է երևա, քանի որ լեզվի առկայությունը ցույց է տալիս, որ նա ախորժակ ունի և պայքարող է, ժանիքները պետք է Երևան, թուրը պետք է շղթայակապ չլինի, թուրի ծայրը պետք է Երևա, ժապավենի վրա ինչ-որ բան պետք է լինի, բաշը պետք է հստակ լինի առյուծի ցույց տալու, որ նա առողջ կենդանի է։